ամեն ամիս գրեթե ականատես ենք լինում, որևէ անձի սպանվելուն, ընտանիքի ներսում, կամ կին է լինում դա, եւ կամ երեխա է լինում, այսինքն այսպեսի ցնցող իրադարձությունները եւս մեծ ահազանգ չեն հանդիսանում, որպեսզի պետությունը էլ ավելի արդյունավետ մեխանիզմներով պայքար տանի։ Եթե մենք ստատիստիկան ենք նայում, շատ հաճախ դիմում են այս ժամանակ, երբ բռնությունը գործադրվել է եւ տեղի ունեցել։ Կոնկրետ այս բռնության դեպքում միակ մեղավորը բռնարարն է, այսինքն այն անձը, ում գործողությունների արդյունքում երեխան զրկվել է կյանքից։ Իսկ եթե մենք սա դիտարկում ենք որպես երևույթ, մեղավոր ենք բոլորս։ Մեղավոր է եւ պետությունը, մեղավոր է համայնքը, մեղավոր է հարևանները, մեղավոր են նույն ծնողը, ով որ չի իրականացել իր պարտականությունը, այսինքն այստեղ պետք է տարանջատենք դեպքը եւ երևույթը։ Դեպքի պարագայում մենք ունենալու ենք վարույթ, վարույթի շրջանակներում քրեական պատասխանատվություն եւ դատապարտում։ Իսկ երևույթի դեմ պայքարի պարագայում մենք պետք է հստակ տարանջատենք, որ կանխարգելումը միշտ առավել արդյունավետ միջոց է, քան հետևանքների վերացումը եւ հետևանքների դեմ պայքարը։ Եթե մենք նայում ենք իրավական տեսանկյունից, այո, ԽՄ-ն հանդիսանում է միակ մարմին, ով կարող է երեխային ընտանիքից վերցնել եւ 7 օրվա ընթացքում դիմել դատարան ծնողական իրավունքների զրկելու կամ սահմանափակելու առումով։ Բայց պրակտիկան այս տեսանկյունից տարիներ ի վեր մնում է խիստ մտահոգիչ, որովհետև նման գործառույթներ իրականացնում են միայն այն դեպքում, երբ որ դանակը հասնում է ոսկորեն, երբ որ երեխային գտնում են հակասանիտարական պայմաններում, կներեք արտահայտությամս համար, ճիճվոտ վերքերով, եւ այդ դեպքում ասում են, այո, մենք ունենք նմանատիպ իրավիճակ եւ այս դեպքում կարող ենք վերցնել։ Այն դեպքում, երբ որ կանխումը ուղված պետք է լինի ավելի վաղ փուլերում դա հայտնաբերել, մշտապես բախվել ենք մի մենթալիտետի եւ մի խնդրի, որ բոլորս ունենք մեր ազգային, որ դա իր առանձին ընտանիքն է, ինչ գործ ունենք։ Թեկուզ եթե մենք գիտենք, որ այդ ընտանիքում մշտապես երեխան բռնության է ենթարկվում։ Ես վերջին 1-2 օրվա ընթացքում ստացել եմ բազմաթիվ տասնյակ նամակներ, որտեղ մարդիկ փաստում են, նաեւ անձնական, հա, որ իմ հարևանի երեխան, իմ հարևանի կինը, իմ հարևան, բայց ոչ ոք այդ հարցը չի բարձրաձայնում պաշտոնապես, հա, եւ այս մարդիկ, այս երեխաները մշտապես մնում են այս խնդիրներով։ Մենք կարող ենք ունենալ հրաշալի օրենքներ, գրված հրաշալի փաստաթղթեր, բայց երբ որ մենք չենք փոխում մեր մենտալիտետը, մենք հաջողության հասնել չենք կարող։ Եվ այստեղ շատ կարեւոր է, որպեսզի մենք տեղեկատվական բավական լուրջ աշխատներ իրականացնենք, հասարակությունը հաղթահարի այդ պատկերացումը, որ երեխան ծնողի սեփականությունն է, ոչ ամենևի երեխան նաև քաղաքացի է եւ որի հովանավորը պետությունն է, Հայաստանի Հանրապետությունն է, եւ բոլոր նրա իրավունքները պիտի պաշտպանված լինեն։